Աղանդավորների մեջ ես գնացել, մի բառ են հորինել հայերը ու միշտ իրենց բերանին մատի փաթաթանի պես սենց ասում են միշտ։ Լսեք, ո՞րն է աղանդը, որը որ շեղված Աստվածաշնչից։ Մենք գնում գալիս միշտ Աստվածաշնչին իրար էլ ենք սխալ անում, մենք ինքներս մեզ ենք սխալ անում Աստվածաշնչի մեջ, էլ ո՞նց կարանք կոչվենք աղանդավոր, եթե գրվածն ենք կատարում հստակ։ Մենք մի եկեղեցի ենք, որ քարոզում ենք այն Աստծուն, որին մեծարում ու պաշտում էր Գրիգոր Լուսավորիչը, մեծարում ու պաշտում էր Նարեկացին։ Երանի Նարեկացու չակերտավոր հետևորդները մի քիչ կարդան լավ, ուշադիր ու հասկանան Նարեկացին ինչ ասում։ Աստծուն էր մեծարում, փառաբանում այնպիսի բառերով, որ դարել էր բառաստեղծ։ Երանի բամբասողները, որ Նարեկի հետևորդներ են, չգիտեն, Նարեկ իրանց համար մի կուռք է, դնում են, ասում են, այս գիրքը ուժ ունի։ Չգիտեն բառերը ինչ է գրած մեջը։ Հորդորում եմ այդ բամբասողներին գնան Նարեկ կարդան, հաստատ կապաշխարեն։